Առաջարկի ոչ գնային դետերմինանտներից է ռեսուրսների գները եւ արտադրության ծախսերը։ Հումքի գնի նվազում արտադրությունը դարձնում է ավելի շահութաբեր, որն էլ թույլ է տալիս տվյալ կազմակերպությունը արտադրի ավելի մեծ ծավալով ապրանք, ինչպես նաև այլ կազմակերպություններ, որոնք ի վիճակի չէին արտադրելու տվյալ ապրանքը, նույնպես կարողանում են դուրս գալ շուկա։ Այս պարագայում աճում է արտադրության ծավալները անկախ ապրանքի գնից, առաջարկը մեծանում է եւ առաջարկի կորը տեղաշարժվում է դեպի աճ։ Արտադրության այլ ծախսերի նվազման ժամանակ ունենում ենք միևնույն պատկերը։ Ռեսուրսների գների եւ արտադրության ծախսերի մեծացման ժամանակ առաջարկը կփոքրանա եւ առաջարկի կորը կտեղաշարժվի դեպի ձախ։